Կառավարության կողմից մշակված նոր օրենքն ըստ էության խնդիր է դնում օպտիմալացնել գործատուների հաշվետվությունները, որոնք բացառապես լինելու են էլեկտրոնային տարբերակով։ Աշխատակցից պարտադիր սոցվճարի հետ պահումից ստացված գումարին ավելանում է նաև եկամտահարկը, այսինքն գործատուն բանկում անելիք չի ունենա։ Նշված վճարումները կիրականացվի 1 եկամտային հարկի սկզբունքով։ Այս օրենքը որևէ ձևով խնդիրների առաջ չի կանգնեցնի աշխատակիցներին։ Ըստ տնտեսագետի, սրանով գործատուների կողմից պարբերաբար կատարվող կեղծարարությունները կնվազեն։ Կան չկրացված աշխատողներ, որոնք աշխատում են, ասես սեյֆ դրամարկղից իրենց աշխատավարձը ստանում են և սանապատակի հետապնդում, որ գործարարը խուսափի սոցվճարները կատարելուց։ Օրենքի նոր փոփոխությունը վերաբերում է նաև հաշվապաներին, փաստաթղթային հաշվետվությունների, աղյուսակների կազմումների և նմանաբնույթ թղթատարությունների հարկ չի լինի։ Կառավարությունը լուծել է խնդիրը։ Լավ կառույցների հաշվապաններ, որոնք թղթի հետ աշխատելու հմտություններ ունեն, իրենք չեն տիրապետում համակարգչային հմտություններին, չեն կարողանում էլեկտրոնային տարբերակով կազմել, այստեղ ինտերնետի կապի հասանելիության խնդիր կա եւ այլը, որ այս պահին պետությունը լծված է այդ հարցը կարգավորելու։ Հունվար 1-ին նոր օրենքը կարծես թե հեշտացնում եւ հնարավորություն է ստեղծում ավելի դյուրին տարբերակով աշխատել, բայց տնտեսագետը համոզված չէ, որ օրենքը շրջանցելու փորձված տարբերակը չի գործի։ Որոշ շրջանակներ կարծես թե ընդունում են սվիններով կամ կիսասվիններով նման օրենքը, որովհետև օրենքի մեջ կա պոտենցիալ հնարավորություն ստվերից դուրս բերելու որոշ գործառնային։ Այս օրենքի կիրառումը ոչ միայն միասնական հարկի մեջ է կայանում, այլ նաև կարևորություններ ունի, որ եւ պետական եւ ոչ պետական կառույցները 2013 թվականի հունվարի 1-ից իրենց հաշվետվությունները ներկայացնելու են էլեկտրոնային տարբերակով։ Գործատուն այլևս չի կարող այդ խնդիրը շրջանցել, ունենալ կամ խիստ համանակոպակվի նրա հնարավորությունները չգրանցված աշխատողներ ունենալու։ Հավելենք, որ եկամտային հարկի մասին Հայաստանի Հանրապետության նոր օրենքով աշխատավարձերի իջեցում չի ենթադրվում։ Աշխատակցին վճարվող դրույքաչափին աշխատավարձի տնօրինվող եկամուտը 2013-ի հունվարին չպետք է պակաս լինի 2012-ին վճարված փաստացի աշխատավարձից։ Կիմայաշատյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։